Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քննարկում է եղել հետևյալի մեջ նստածույցի պահանջները, մենք առաջի օրը հայտարարել ենք, ինչ պահանջ ունենք, ինչ ենք, ոնց ենք ակնկալում, խի ենք նայում, այդ լուծումը խի պտի լինի նենց, որ ժամանակավոր չլինի։ Հիմա այդ նույնը, ինչ որ ասում էինք այս երկար ժամանակա, փոխանցեցինք երևի թե մինչև այստեղ չէր հասել, ուշադրություն չի դարձրել ոչ մի օղակ, որ անչափահաս երեխաներ կան, տարեցներ կան, չգիտեմ, մենք այնտեղ նստածույցա տիմից ոչ մեկ չի մոտիկացել, պահպանվող տարածքից իրեր չկան, հազարավոր պրոբլեմներ, հազարավոր, թողեն մենք ժամանակավոր հիմնական քննարկումը գնում էր սրա վրա, թողեն գոնե ինչ հիմա իրանք ասում են, ձեր հարցը լուծվելու է, մենք ուրեմն ակնկալում էինք, որ մեզ թողեն վերադառնանք բնակարաններ, մեր տներ, մինչև այդ ժամանակավոր լուծում, քանի որ չենք ընդունելու, մինչև այդ հարցի վերջնական ինչ-որ կետի հասնելը, մենք մնայինք կտեղ, մեր բնակարաններում ապրենք, շարունակենք ապրելը, կարայինք պայմանավորվենք, շինարական աշխատանք ոչ մեկ չշարունակեր նույն ձևի, ոնց կար, քանի որ ոստիկանությունը խնդիր չունի, տեղ միշտ եկել է հյուր ա եղել, նույն ձևի հյուր գար ոստիկանությունը, փաստ էր, որ չկա, վերադառնայինք ապրենք, մինչև հարցը կլուծվեր, հիմա ասում են, քննարկենք, հասկանանք ինչ ա լինելու, ինքդ եք նախ հանդիպել, չեմ հիշում, ինչ որ նամակների բաժնից Ղազարյանը ազգանունը, երևի թե, չեմ հիշում։ Սոցիալ նախարար, փոխնախարարը ավելի վաղ ասել էր, որ հարցը լուծվելու է, ձեզ կացարանով կապահովեն։ Ես ուրեմն չեմ լսել, թե սոցիալ նախարարը ինչ ա ասել, քանի որ պարզ ա, չէ, այնտեղ եթե միտեղ էլեկտրականությունը խնդիր ա, ուրեմն խնդիր ա նաև ինտերնետ ունենալը եւ մնացած ամեն ինչը, եթե նոր ա ասել կամ չգիտեմ, չեմ լսել, միանշանակ մեր խնդիրը լուծվելու ա, սոցիալ նախարարությունը ոչ մի բան չի արել, եկել ա երկրորդ օրը սոցապի աշխատող, ով որ բերել ա 13 հատ բալանի, թե ինչ կրիտերիաներով այդ բալանիները բերվել 13 հատ, երբ որ դու գիտես 117 բնակարան կա, ինչի 13 հատ, կամ սոցապի աշխատողը 4-5 ամիս ա, 6 ամիս ա գալիս ա գնում ա տեղ, այդ շենք, ինքը չէր կարող նախապես պլանավորել այդ ամեն ինչը, կառավարության 3 օղակներ են, չէ, աշխատել, պեկը, որի գրության հիման վրա է արվել գործողությունը, ոստիկանությունը եւ սոցիալ նախարարությունը։ Հիմա ոչ մեկ ոստիկանության հետ եկել է, ոստիկանությունը չունի տես գործառույթ, որ գա ինձ ասի, դու ինչ խնդիր ունես։ Ոստիկանությունը կարգն է պաշտպանել, ասենք, այս մարդկանց հետ կապված խնդիրները, այս մարդկանց սոցիալական սոցիալ նախարարությունից մոտիկացել են, իրանց պահել են պեկի փաստաբանի նման, ասում քույրիկ ջան, դու եկել ես, քեզ երևի թե առավելին պետք է հետաքրքրեն 5-6 ամսական երեխան կատ կերելա, թե չի կերել, քանի թե դու ինձ ասես, դու ստեղ չես մտնելու, դա քո գործառույթը չի, դու զբաղվի քո գործառույթով, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը վերջնականորեն ես հասկանում եմ, որ էլ գոյություն չունի, որովհետև մարդու իրավունքների պաշտ 4-րդ օր, 3-րդ օրը կարացել ենք նոր վրան դնենք, ասենք 127 ընտանիքի, 100, չգիտեմ, 100 ընտանիքի, լավ, 10 գնացել են, 10-ի մոր քուրի տղանական չէ, մեկին տատիկնական չէ, 100 ընտանիքի անդամներ, 100 ընտանիքներ դուրս են նստածել են փետրվար ամսին, փետրվարի 16-ից դուրս են նստածել։ Հիմա ինչ է կանելու, ինչ է պատասխանում։ Մենք շարունակելու ենք նստածույցը, մեր պահանջը հետևյալն է, մենք ոչ մի ժամանակավոր, ոչ մի պայմաններով ժամանակավոր չի լինելու մեր լուծումը։ Մեր խնդիրը պիտի ստանա հիմնական լուծում։ Երևի թե ինչ ենք մենք ակնկալում, մենք ակնկալում ենք, որ հետ կվերադառնանք մեր բնակարանները, քանի որ կա դա քանդելու, նորը սարքելու, ինչ որ բանի կարիք չկա, հետ գնանք մեր բնակարանները, այդ գեղեցիկ շենքը, այդ պաշտպանության նախարարության նախկին շենքը, որը վերջի շենք շինությունն է, որը մեզ սպարապետ է տվել, որի վրա կա Հայաստանի Հանրապետության զինանշանը, որը հաղթանակած բանակի գլխավոր բունն է, սենց ասենք, այդ շենքը կմնա էլի ոնց որ բանակն է մեր բոլորիս օջախը, բոլոր հայերի, նույն ձև էլ դա կմնա հայ օջախ, կմնա քանդելու են, պեկիս ասում են, տարածքում պեկիս կարուսվածներ են։ Դե հիմա մենք էլ ասում ենք, որ համաձայն չենք նստածությունը, նայ որ համաձայն չենք այդ որոշման հետ, մենք ուզում ենք գնանք մեր թեկուզ ժամանակավորա, ինչ չեմ կարա ասեմ, ամեն ինչ ակնկալելի է։ Իսկ կառավարության ներկայացուցիչը ինչ ասաց, ում է ասել, ում է տեղեկացնել, որ օղակ է ներկայացուցիչը հարցեր ա տալիս, այն հարցերն ա տալիս, որ ավելի շատ իմոցենս տպավորություններ, որ քաղաքական ճաշակ ճշտելու ինչ-որ վիճակ լիներ էլի, այսինքն ան գործին չվերաբերվում ինչ որ բան է, չէ դա ավելի շատ ինչ որ դից, գիտեք ոնց, այն ռուսերն են բառ օգտագործում, սա պրաշուպկա լներ, ես ասում եմ, նու մենք ասում ենք, ասել ենք ու ասելու ենք, որ սա
social kentsagayin hartutyan mej gtnvo khntira. Es khntrin arrnchvumen hazaravor entanikner Hayastanum. Hazaravor entanikner unen es nuyn vichake. Inchi hetevankov a yerort yerkvi, yerort chorort yerkrum irakanatsogh inchvor gortsogutyan hetevankov Hayastani bnakishnere antsats tarva petervarits heto haytnvelen en martik ovker vartsovin, et martik elen haytnvel aghetali vichaki mej. 120000 dram ashkhatogh marte chi kara 180000 dram varts ta. Եթե այդ մարդը 180000 դրամ վարձատալի, ուրեմն այդ մարդը միտեղից կամ իրան օգնում են, կամ ինքը գողանում է։ Փողը կամ գողանում են, կամ աշխատում են, ուրիշ ձև չկա դրա, չի ինգնում ծառից։ Իսկ քանի վրան է հիմա այսպայն խփված է տարածքում, իսկ քանի մարդ է ապրում։ Շուրջ 40 հոգի գիշերում է։ Հիմա էլ մենք խնդիր ունենք, եթե ոստիկանությունը քթո, չգիտեմ, չխոչընդոտի, մենք երրորդ վրանը կդնենք։ Այսքան չեն թողնում դա եւ երկու քաղաքական ուժերի ուրեմն միջնորդությամբ ադրվել առաջի վրանը Գառնիկ Դանելյանն է եղել տեղ Քրիստինայի հետ Հայաստան խմբակցությունից ու երկրորդ վրանը երևի 7-րդ երրորդ օրն ենք վրան դրել ու դրել ենք 7-րդ օրը այսքան կազմակերպություններ կան որոնք ասում էին կանանց իրավունքներ երեխայի բան այդ կազմակերպությունները ուր են որտեղ է որտեղ Գրասենյակ ունեն այդ կազմակերպությունները, իրանց անպայման գնալ գրասենյակ ինչ-որ դասընթացի գրանցվել, գրանց ստանալու համար։ Բայց բարձրացնում եք, ասում եք իրավունքներ կա, բա ինչի՞։ Չգիտեմ, ինչ-որ մեկի անպայման սեռական փոքրամասնության ներկայացուցիչ չլինի, որ գան ասեն վայ։ Մայս կասկած չունեն, որ լիներ մի հատ շուտ Պակիստանից փախստականներ լինեին, ավելի շուտ է չենք կա համաձայնվեին տալու։ Մեր խնդիրը պահանջում է ուրեմն հիմնական լուծում։ Հիմնական, մեր խնդիրը պիտի լուծեն հիմնականում, ոնց են լուծում իրանք, ինչ են անում, իհարկե մենք էլ նենց չի, որ ասում ենք, չէ,